Արևցեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արցախի մեջ ադրբեջանական ռազմական միջամտության խիստ դադարդում։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի օրակարգ։ Արցախի արդարություն գուսակցության հայտարարությունը։ Ադրբեջանը գրակված է Հայաստանի Հանրապետության զինյալ ուժերու Վարդենիսի զորամասի, ինչպես նաև օդուժ գիրարերեն թիրքերու ուղությամբ։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստ նախարարությունը գեհերք է Հայաստանին ուղղված Ադրբեջանի մեղադրանքները։ Թուրքիան սուրյացի կրոայներ ուղարկած է Ադրբեջան, գպաստ է Reuters-ն ու The Guardian-ը։ Մոնտե Մելքոնյան գիպերփանագա հարձակման ենթարկել ադրբեջանական կառավարական կայքերը։ Սեպտեմբերի 27-ի առավոտյան Ադրբեջանը պատերազմը սկսավ հայ ժողովրդի դեմ։ Սուրյո մեջ Աֆրինի շրջան են հարյուրավոր ջիհադիստներ ու տեղափոխությունը գազմակերպել է յետ վերջին մեկ շաբթվա ընթացքին։ Ադրբեջանի զինված ուժերը առանց որևէ վերաբախման հարձակվեցան Արցախի ինքնավար հանրապետության վրա։ Ցավոք արդեն կարող ենք հաշվել ռմբակոծություններն դուժած քանի մտածնյակ խաղաղբնակիչներու ներառյալ կանայք եւ երեխաներ։ Այս ագրեսիան, որը աջակիցն է Թուրքիան, ավելի լայնածավալ պատերազմի սկիզբն է, որը կհանգեցնե արյունահեղության Կովկասյան ողջ տարածաշրջանին։ Ահա թե ինչու Արևմտյան Հայաստանը գոչ կնե բոլորին դադարել ցանկացած ռազմական ագրեսիա եւ կողմերուն վերաթարցնել փանակցային սեղան, հիմնվելով միջազգային խաղապայմանագրերու եւ միջազգային կոնվենցիաներու վրա։ Եթե նպատակ այնպիսի քաոսի ստեղծումն է, որը ճանապարհ գահարթ է հանցավոր պետություններու փարփարոսության համար, ապա եկեք շարունակենք այս ուղությամբ, այս բոլորը դանուլ կուտան։ Ոչինչ ավելի ուժեղ չէ, քան միջազգային իրավունքը, առաջարկեց նախագահ Էրդողանը։ Այս պայմաններուն ժամանակն է գիրարել խաղաղության միջազգային պայմանագիրը, այն է Սևրի պայմանագիրը, որը հարյուրամյակը նշված է այս տարի արդար և բացատրիչ կերպով, այս է ողջ հայ ժողովրդի ցայնը։ Արևմտյան Հայաստանի նախագահ Արմեն Աբրահամյանը, ով այժմ գտնվի Երևանի մեջ, գթադաբարդե ագրեսիան և ռազմական ուժի օգտագործումը ցամաքային և օթին, սակայն ան նաև հիմքը նախապատրաստի Արցախի և Հայաստանի իշխանություններու հետ բահուստային ուժի գազմին մեջ որպես կամավոր մարդիկներ Արևմտյան Հայաստանին ընդհանուր հավաքակրման գոչի հարցով։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը կաշխատի ամրապնդել հիվանագիտական գաբերը այլ կառավարություններու հետ, որոնք անդարբեր չեն հայ ժողովրդին վերաբերող իրավական հարցերու նկատմամբ։ Այս իրավիճակը այլևս չի կարող շարունակվել, մենք այլևս չենք կարող ցերքերը ձալած պահել։ Ֆրանսիան ըլալով Մինսկի խումբի համանախակա և Սևրի պայմանագիրը ստորագրող երկիր, պետք է հայտարարի իր աջակցությունը հայ ժողովրդին։ Իրավապանորեն հիմնարար է վերադառնալ միջազգային պայմանագրի հիմքերուն, որը ստորագրեր են բոլոր մեծագույն դերությունները և բոլոր կողմերը։ Ամբողջական նյութը հասանելի է մեր գայքեն։ Սեպտեմբերի 8-ին 28-ի եղած ժամանակահատվածին դեղի ունեցած Արևմտյան Հայաստանի խորհրդարանի հերթական նիստի ընթացքին քննարկվել են ներքին և արտաքին խնդիրներ։ Առցանց նիստը անցկացվել է նախագահ Արմեն Աբրահամյանի, խորհրդարանի նախագահ Լեոնարդո Բասմաջյանի և վարչապետ Սեդա Մելիքյանի մասնակցությամբ։ Արևմտյան Հայաստանի խորհրդարանի Արցախի ներկայացուցիչն ալ ներկայացուց Արցախի Հանրապետության մեջ ներկա իրավիճակը։ Նիստի ընթացքին քննարկվել է Ադրբեջանի կողմի և Թուրքիո աջակցությամբ ցանցազերծված պատերազմի ներքին և արտաքին ծավալներու հարցերը։ Որոշվեցավ խնդիրի վերաբերյալ նամակ ուղարկել աշխարհի 197 խորհրդարաններուն։ Սեպտեմբերի 29-ին որոշում ընդունեց նաև ՄԱԳ-ի մարդու իրավունքներու խորհրդի նամակ ուղարկել։ Առցանց նիստերը տեղի ունենան ամեն օր։ Ադրբեջանի Հանրապետության մեջ բնակվող հարքելի փնիկ ժողովուրդներ, թալիշներ, լեզգիներ, ավարներ և այլ ազգային փոքրամասնություններ ու ներկայացուցիչներ։ Ցեզի գտի մեր Արցախի արդարության գուսակցությունը, մենք ցարեր շարունակ, որպես բնիկ ժողովուրդ ապրացենք կողք կողքի, երբեք իրար հետ խնդիրներ չենք ունեցած։ Այսօր Ադրբեջանի գոմե զոհերու անուն ասկանուններու քերագշրող մասը թուք եք, իրականացվող հավաքակրման արդյունքին առաջնահերթ կզորակոչվիք թուք։ Ադրբեջանի շարք մշրջաններու մեջ, որտեղ գտնակվիք թուք անչատված է ինտերնետային գաբը։ Հարկելիներս, մենք կգիտակցինք, որ այս պատերազմը ծեր պատերազմը չէ։ Այս հայն Ադրբեջանի քաղաքական իշխանության գոմե բարդատրած պատերազմ է։ Գտիմենք ցեզի գոչով, որ արդերկրի մեջ բնակվող թալիշները, լեզգիները և ավարները փորձեն Ադրբեջանի մեջ ապրող իրենց հայրենագիցներուն համոզել, որ անոնք անցնին Թաղստան, չիքան գրվելու ու զոհվելու հայրուստեմ։ Մենք պետք է ցուցաբերենք միասնական կամք և չունենանք զոհեր, որպես բնիկ ժողովուրդ թալիշեցին, լեզգին և ավարացին, ևս ունենք իրավունք ապրելու սեփական հողի վրա և ունենալու պետականություն։ Վարդենիսի մարդական թիրքերու ուղությամբ Ադրբեջանի հարցակում են Հայաստանի Հանրապետության զինված ուժերը գորուսներ չունին, մարդերը կշարունակվին։ Արմեն Պրեսի հաղորդմամբ մամուլի ասուլիսին այս մասին է ՍԱԲՆ-ի ներկայացուցիչ Արձրուն Հովաննիսյանը։ Սեպտեմբերի 29-ին Վարդենիսի ուղությամբ ադրբեջանական ԱԹՍ-ների և օդուժը հարվածներ հասցուցած է։ Հակառակորդը Վարդենիսի մեջ ԱԹՍ-ով հարվածներ հասցուցած է քաղաքացիական ուղևորներ փոխադրող ինքնաշարժի վրա, այն վարված է։ Վարդենիսի մարդական թիրքերու ուղությամբ կորուսներ չունինք, մարդերը կշարունակվին։
շարունակ Մինսա Հովանիսյանը։ Ադրբեջանի զինված ուժերը գրակված են Հայաստանի Հանրապետության զինյալ ուժերով Արտենիսի Զորամասի, ինչպես նաև օդուժ գիրարերեն թիրքերի ուղությամբ։ Հակառակորդի այս գործողության նախորդերը Ադրբեջանի պաշտպանության նախարարության ապատեղեկատվությունը, թե իբր Հայաստանի Հանրապետության զինված ուժերը Վարդենիսի շրջանեն հրիթագործել են Ադրբեջանի Թաշկեսանի շրջանը։ Այսպիսով հակառակորդը փորձեր է հող նախապատրաստել հիմնավորելու համար իր հետագա գործողությունները։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերու նախարարությունը հիմնովին գերքի Ադրբեջանի պաշտպանության նախարարության Հայաստանին ուղված մեղադրանքը Հայաստանի Հանրապետության Վարդենիսի շրջանեն Ադրբեջանի Թաշկեսանի շրջանը հրթիրագոզելու վերաբերյալ։ Արմեն Պրեսի հաղորդման այս մասին Facebook սոցիալական ցանցի երեչին քրեր Հայաստանի Հանրապետության արտաքին գործոց նախարարության խոսնական Նախտալյանը։ Այս ապատեղեկատվությունը բացարձակ սուտ է եւ նպատակ ունի հող նախապատրաստել մարդական գործողություններով աշխարհակրության ընդլայնման, այդ թիվին ագրեսիա իրականացնել Հայաստանի Հանրապետության թեմ։ Խիստորեն գտադոբարդենք տարածաշրջանային խաղաղության եւ անվտանգության հետագա ապակայունացման Ադրբեջանի փորձերը, որոնց հետևանքներով ողջ պատասխանատվությունը կգրե Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը, նշած է ան։ Այս քայլով Թուրքիան Մոսկվայի հետ մրցակցության երրորդ ճակատը կփանա Սուրիայեն եւ Լիբիայեն յետ, կգրե The Guardian-ը։ Թուրքիան սուրիացի կրոայիններուն ուղարկած է Ադրբեջան աչակցելու Բաքուին հայերութեմ սկսված փախումներուն, գահաղորդե Reuters-ը։ Այդ մասին հեղինակավոր գործակալությանը փոխանցեր են իրենք Ադրբեջան ուղավորվող զինյալները։ Reuters-ին մասնավորապես հաջողվերը խոսիլ անոնց մեի երկուքի հետ, ովքեր անանուն մնալու պայմանով բնդեր են, թե կմեկնին հանուն փողի։ Զինյալները պատմեր են, որ իրենց նման շատ-շատ էր համացայնած են այդ պայմաններուն։ Ադրբեջանը թեր նոր տարածած էր հերքումը, երբ նույնույթով հոտված հրապարակեց արևմտյան մեկ այլ հեղինակավոր լրատվամիջոց, բրիտանական The Guardian-ը։ Հոտվածի հեղինակը բարբերականի Իստանբուլյան թղթակիցն է, ով դեղեկությունները ստացել առաջին ցերքեն սուրիացի երեք քրոհայիններեն, ովքեր խոստովանած են, որ պայմանագիրը ստորագրած են թուրքական մասնավոր ընկերության հետ Ադրբեջանի մեջ որպես սահմանապահ աշխատելու համար։ Ադրբեջանի կառավարության գայքերը հարցակման դակ են, անոնց թիվին է նաև պաշտպանության նախարարության գայքը, այս մասին գահայտնե Մոնտեմելքոնյան գիպերփանագի Facebook-յան էջը։ Նախորդային հայկական շարքը լրատվական գայքեր հարցակման ենթարկված էին ադրբեջանական ցանցահեններու կողմէ, սակայն հայկական գայքերու բնականոն աշխատանքը շատ արագ վերականգնված էր։ Հարկելի հայրենագիտներ, ադրբեջանական լրատվական գեղձ լուրերը չի դարաձելու համար հետևեցեք միայն հայկական բաստոնական լրատվամիջոցներուն։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Մարաթուկ անսամբլ Գովգասի քաչերի ստեղծագործությունը։ Տեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։